Իմ տունը իմ ձեռքից խրել են, այս վիճակում ծովա տարավ, որ մեկ կդիմանա։ Մանավանդ այդ տարածքում, որ բնակվել ենք, տարուկ ես երկու տարի, մարդիկ մի շաբաթում փողոցում չեն կարում, ուզում են վազեն տուն։ Իմ տունն է, 40 տարվա տունն է, իմ հորական տունն է, սա եղած չեղած մեբելը, սա ավիրել են, ընտրեմ։ Դռներ, դռներով, բանով, իմ ծնողի սարկածն է, ուղղակի սիրտս ցավում է, որտենում է։ Այս է, այդ մեջն եմ կարող, այս մեջն եմ կարող, ինչ որ բանով կա։ Այստեղ ինչքան ժամանակ եք ապրել։ Այստեղ 5 ամիս, հոնձրևի կար պիտի, ուղիկս ավիրված է։ Ծառներանը ավիրված է հերոստացուց, ես 3 տարի է ես հերոստացուցի ոչ մի բանի չունեմ, ճարտը փշուր եղած։ Սամվել Սավենյանը 11 թվականից իր ծառավ 7 մասին ուտար իմ ձեռքում էր գտնվում տան վկայականը, ինձ խապելով, շողորթելով, ծառավ խապես, որ 20-ը կանեմ, ծառավ ներդե հրապարակ, այնտեղ ինչ-որ մեկին զանգեց, բա 5% գումար էինք ուզում, որ իրականը սեփական ազդի, հետո հետ վերադարձնի։ Տարավ 7 մասի ներդեի հրապարակի ձանգեց ինչ-որ մեկին, հետո ես իմացա, որ այդ ինչ-որ մեկն է իր շարկա վեկա են։ Գնացինք նոտարական գրասենյակ, առաջորդն ու երկրորդն ես չեմ հիշում, կնքվեց նոտարական պայմանագիր, բայց ընդեմ նա վայս կա, որ մենք 3 ենք եղել, ընդեղ ինչ-որ գրավարտան աշխատող, տոնը անկարեն չէ եղել, գոյություն չի ունեց, բայց տոնը անկարենի ստորագրությունն է։ Հա, դրանց հետո անցա որոշ ժամանակ, 3 ամիս հետո, այդ ընթացքում իրար հետ ես ինչի մոտեցի Ղուկաս Մուրադյանը, Սամվել Սամվելյանը հետաշփվել, տոկոսները փակել, ինչ են արել, հետո պարզաբանվավ, որ ես հաղորդում տվեցի Սամվել Սամվելյանը։ Իրենք ովքեր են Սամվել Սամվելյանը ովքեր։ Սամվել Սամվելյանը իբր ծանոթ ինձ, ծանոթ է ինձ, բայց Ղուկաս Մուրադյանը փող տվողն է, 14,000 ԱՄՆ դոլար մեկը-մեկին փոխանցել են, ընդհանրացում։ Հետո, դրանց հետո անցավ 3 ամիս, Սամվել Սամվելյանը զանգեց իմ ձեռքի հեռախոսին, բա խնդրում եմ իջկնի, 3 ամսով ավելացնեմ, չեմ կարող տոկոսներ փակեմ։ Գնացի նոտարական գրասենյակ, ես եմ եղել Սամվել Սամվելյանը եղել, հետո Ղուկաս Մուրադյանն է եղել, մտերենք նոտարական գրասենյակ, այդ բանը 3 ամսով ընդեղ թուղթ եմ ծուրակել, բայց չեմ էլ տեսել ինչ եմ ծուրակում, հա, համաձայնվել եմ, որ 3 ամսով, դրանց հետո անցնում է էլի որոշ ժամանակ, էլի զանգում է Սամվել Սամվելյանը, բայց ինչ որ մի թղթե պետք է ծուրագրես, որը իր ասելով պետք է ծուրագրես, որ քուտուրը հանենք արդեն։ Այս Ղուկաս Մուրադյանը գալիս է 10 թաղամաշենք է հայացել, իր մեքենայով, կապոտի վրա ինչ-որ թղթեր է տալիս, ստորագրել եմ տալու, չեմ էլ նայում ինչ եմ ստորագրում, հետո պարզաբանվում է, որ համաձայնագրեր եմ ստորագրել, 12 թվականին ինձ եկավ ինչ-որ աճուրդով նամակ, նամակը վերցրեցի, տվեցի Սամվել Սամվելյանին, ասի ես ինչ ես անում, Սամվել, տունը վաճառում են, գնացինք Շենգավիթում, ինչ-որ փաստաբան ուներ իրակոմից, մտանք փաստաբանի մոտ, գրեց փաստավորագիր մոտս, որ փաստավորում եմ հանել եւ այլն, երկրորդ փաստաբանը վերցրեց գործը, մտեց դատարան, այդ կամից հետո ինքը այդ փաստավորագիր գրությունը, որ գրեց Հատաբանի միջոցով ես մտա աճուրդի պահով 14 թվականի դատարան, ինքը արդեն խապես փախավ իմ
Հետո իմացա, որ ինքը իր տունը ծախել է, թե բանկն ավերծել, չգիտեմ։ Դրանից հետո ես հաղորդում տվեցի Սամվել Սամվելյանին 14 թվականին, մտավ Շնգավիթ Բաժանմունք, Լեռնիկ Սեփանյանը, որը այն ժամանակ քննիչ էր, փակեց, մերժեց գործը, հետո ես իմացա, դրանից հետո իմացա, որ Սամվել Սամվելյանը ունի բարձրապաշտոնյան ղեկավար, որի անունն է Ֆելիքս Սոլակյան, ինքը միջամտում է այդ ընթացքում, Սամվել Սամվելյանը քրեական գործ են բացում։ 16 թվական նորից ես այսօր մտա դատարան, առ ոչինչ պայմանագրով, 16 թվականից արդեն իրանք հասցրեցին մի շաբաթվա ընթացքում առավոտը կատարել։ Առանց ինձ նամակ ուղարկելու, առանց ինձ իմանալու, ոստիկանության աշխատակիցները ինձ ու եւ քրոջս 9-րդ հարկից մինչև առաջարկ ամբողջ վեճերը ինչպես թափեցին ներքև։ Մեր վեճերը, ամբողջ վեճերը, գույքը, որը քարուքանդ եղածը անի ավերակներն են դարձել, մենք փետրվարի 6-ի 18 թվականի մինչև դեկտեմբեր 19 թվականը մնացել ենք ընդդեմ։ Ինչ վիճակ, ինչ է կատարվում, Ֆելիքս Սոլյանը մեծ դերատար է, իրոք, իր այդ Սամվել Սամվելյանի հորող խոր աղջիկը, իր հալան հորող խոր աղջիկը, ամուսինն է, մենք բարձրացանք 18 թվական դեկտեմբերի մոտ, բարձրացանք Ֆելիքս Սոլյանի մոտ, ինքը ասաց, հա, ես տեղակ եմ, բայց ես կապ չունեմ, բայց ինքը լավ է կապ ունի, որովհետև 14 թվականին ինքը եղել է ԱԱՏ-ի ԱԱՏ-ում աշխատել ու Արթուր Դավթյանի դատախազ եղել է Երևան քաղաքի դատախազում աշխատել։ Ինքը իրանք տեղակ են այս ամենի մասին և դեմել եմ Արարատ Միրզոյանին ազգային ժողովի, որ ինձ ընդունի։ Արդեն ոնցն ասում, ես հիացած եմ արդեն, այդի ոնցն ասում, քարկոծում եմ, դրա համար ես ավանակ ճարեցի, բերեցի, որ ավանակով ազգացնեմ, վաղը միսում այդի փիղ եմ բերելու, կամ կրակազիկը բերեմ, պարկով փողը վերցի, ժամավարս եմ ճարել, մարդուս տպել է, մի ժամով, երկու ժամով, դա մասնա խոսքը, խնդիր չկա։ Ավանդակ ասում եմ, կառավարությունը, թեկուզ ազգային ժողովը, այս հարցի լուծումը չտա։ Եթե չտա, ես ուր էլի քայլեր ունեմ մտածելու։ Թե քաղաքացու օր են նշանակում, հաշվություն առնում քաղաքացուն հարազատված տարապներ։